Սուրբ Հարության տոնի նախապատրաստությունը մեր ընտանիքում սկսվում է վաղ առավոտից։ Մայրիկս գնում է թարմ կանաչիներ, ձուկ և հավկիթներ։ Ավելի ուշ ես ու քուրիկս իջնում ենք բակ և քաղում տարբեր գեղեցիկ տերևներ, որ զարդարենք սեղանը։ Երբ մայրիկս հավկիթները խաշում է, մենք բոլորովս ներկում ենք դրանք։ Հետո պատրաստում ենք տարբեր զատկային ուտեստներ՝ ձուկ, չամչով փլավ, կանաչիներով ուտեստներ։ Երեկոյան, երբ հայրիկս գալիս է աշխատանքից, մենք սեղան ենք նստում։ Քանի որ այստեղ չկա հայկական եկեղեցի, մենք ուղղակի աղոթում ենք միասին մինչ ընթրիքը։ Ծնողներս խմում են գինի և բոլորս ասում ենք. «Քրիստոս հարյավ ի մեռելոց», պատասխանում՝ «Օրհնյալ է հարությունն Քրիստոսի»։ Այս ավետիսը պետք է հնչի յուրաքանչյուրի հոգում և տանը, ավետելով նոր մաքուր սկիզբը։